Երկիչ Գորի Եփրեմյանը կարճ ժամանակահատվածում կարողացավ արժանանալ լսարանի սիրուն և ուշադրությանը։ Գորը սկզբում իր հայտնիությանն արժանացավ հեռուստասերիալներից մեկում նկարահանվելու շնորհիվ, սակայն հետո կարողացավ ամրապնդել նաև իր դիրքը երաժշտական աշխարհում։ Նրա հանդեպ հետաքրքրությունն առավել մեծացավ նրա անձնական կյանքի որոշ մանրամասներ ի հայտ գալուց հետո, ու մինչ այսօր քննարկվում է նրա ամուսնանալու կամ չամուսնանալու հարցը և ինչպես երկիչն էր նշել իր հարցազրույցներից մեկում, ինքը արդեն հոգնել է այդ հարցից։ Չնայած նրան, որ հեռուստասերիալը մեծ հաջողություն բերեց Գորին, այնուամենայնիվ նա այսօր այլևս չի նկարահանվում, այդ մասին խոսելիս Գորն ասել էր. «Ես սկսել եմ երգով, տեսահոլովակով այդ ժամանակ դեռ սերիալ չկար, չէի նկարահանվում ոչ մի տեղ, անցավ այդ շրջանը, հավեսս էլ փախավ, չեմ կարծում, որ կլինի սերիալում նկարահանվելու առաջարկ, որը կընդունեմ, գեղարվեստական ֆիլմի պարագայում կմտածեմ նայած ինչ սցենար կլինի, սերիալի հետ կապված այս պահին 100%-ով չեմ նկարահանվի. Օրինակ, իմ տեսահոլովակի հերոսուհին, եթե գալիս է նկարահանման հրապարակ, ինքը չի զգա ոչ մի բանի պակաս, սկսած ուտելիքից. Բայց մեր սերիալները շատ թույլ են. Մի կողմից հասկանում եմ մեր պրոդյուսերներին, այդ ավել ծախսը չեն կարողանում հանել, բայց մի բանի մեջ, եթե մտնում ես, ուզում ես, որ լավ լինի ու կոմենտները կարդալիս չնի արթայնանաս. Ես ամենահարմարվող համբերատար մարդկանցից մեկն եմ, բայց մարդիկ կան, որ այդ ամեն ինչը ուրիշ ձև են ներկայացնում. Իմ առաջին մասնագիտությունը երգն է. Ես նկարվել էլ շատ եմ սիրում, բայց ժամանակ եկա, որ այդ պրոցեսից հոգնեցի. Ես սիրում եմ, երբ որ գործը ինձ էներգիա է տալիս, օգնում է, պետք է քո ապսեի մեջ զգաս, գումարն էլ կապ չունի. Առաջարկներ շատ են եղել իմ ընկերների կողմից էլ, որ ինձ կուզենան տեսնել գլխավոր դերում, բայց էլ չեմ կարող նկարահանվել, հոգնել եմ։ Երաժշտական կարիերայի մասին պատմելով Գորն ասել էր, որ սովորել է Ռոմանոս Մելիքյանի անվան քոլեջի ժողովրդական երգի բաժնում, Հայաստանում նկարահանել է տեսահոլովակ, այնուհետև շահել է գրին քարտ և տեղափոխվել Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու այնտեղ էլ շարունակել է կարիերան։ «Ես, որ եկել եմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, երաժշտական աշխարհում չեմ ունեցել ընկերներ, որ ինձ ուղղություն ցույց տան. Ես ինձնով եմ եղել, ես ինձնով եմ փորձել. Պետք է համբերես և աշխատասեր լինես»։ Գոռ Եփրեմյանն ու պարուհի դերասանուհի Էլեն Հարությունյանը միասին հանդես եկան ուշացած սեր հեռուստասերիալում, որտեղից էլ սկսվեց նրանց սիրո գեղեցիկ պատմությունը։ Սերիալի ցուցադրման ողջ ընթացքում շատ էին խոսակցություններն այն մասին, որ նրանք իրական կյանքում նույնպես զույգ են, սակայն նրանք գաղտնի էին պահում իրենց անձնականը։ Սակայն 2019 թվականին Գոռ Էլենի ծննդյան օրը անակնկալ էր պատրաստել նրա համար ուղղաթիռով և վարդի թերթիկներով, ու հենց այդ օրն էլ զույգը պաշտոնապես հայտարարեց իր հարաբերությունների մասին։ Այդ հրապարակմանը կից Գոռը գրել էր. «Այո, դուք ճիշտ եք զգացել ամեն ինչ»։ Խոսելով այդ անակնկալի մասին, Էլենն ասել էր, որ այն իսկապես անսպասելի է եղել իր համար։ «Ես իմ ծննդյան տարեդարձն էի պլանավորում շատ ոգևորված, մի քանի տարի Հայաստանում չէի եղել, և Գոռը և Էլենը շեշտել էին, որ երգիչն աչքի չի ընկնում իր ռոմանտիկությամբ, բայց ըստ Գոռի այդ օրը պետք է այդպես լիներ, քանի որ այն մնալու էր»։ Առաջին անգամ Էլենին տեսել եմ Facebook-ով, իմ ընկերներից մեկը տարածել էր նրա նկարը, և այդ ժամանակ մենք պատրաստվում էինք, որ նկարենք մեր սերիալը, ու այդ ժամանակ աղջիկ էինք փնտրում»։ Գոռը առաջարկել է, որ հենց Էլենին կանչեն քաստինգի և ընտրենդերի համար։ «Իրականում մենք շատ լավ ընկերներ դարձանք, ընկեր մարդ, ով ամեն պարագայում քո կողքին է»,  նշել էր Էլենը, վերհիշելով իրենց հարաբերությունների սկզբնական փուլը։ Նրանք հոստովանել էին նաև, որ եղել են դեպքեր, երբ վիճել են իրար հետ, բայց շարունակել են նկարահանվել։ Գոռը հոստովանել էր, որ դեպք է եղել, երբ հենց նման իրավիճակում խնդրել է, որպեսզի սցենարիստը համբույրի տեսարան գրի, որպեսզի ինքը համբուրի Էլենին։ «Ամեն ինչ այնքան շատ համընկավ, և մեր հանդիպելը, և սցենարի զարգացումը, որ օգնում էին մեզ», ասել էր Էլենը։ Խոսելով ոլորտում Գոռի սահմանափակումների մասին, պարուհին նշել էր. «Կարևորն այն է, որ մենք նույն ոլորտից ենք ու իրար ճիշտ ենք հասկանում, դա ամենամեծ օգնությունն է ինձ համար, թե կլինի խորուրդ, թե կլինի ճիշտ հասկանալ, ոչ թե ուղղակի հայ տղամարդու մտքով, այլ ավելի արվեստին մոտ»։ Իսկ նույն թեմային անդրադառնալիս Գոռը շեշտել էր. «Ամեն ինչ իր չափն ու սահմանը ունի. Ես նման միտք չունեմ, որ պիտի նկարվի կամ չպիտի նկարվի, ինքը ունի շատ աշակերտներ, կրթում է, դասյարակում է նրանց, եթե լավ է անում, չպետք է մարդու մեջ ինչ-որ բան կոտրես»։
Էլենը նույնպես նշել էր, որ չի եղել դեպք, երբ Գորն իրեն սահմանափակի կամ խանդի տեսարաններ սարքի, այլ հակառակը միշտ օգնել է իր խորհուրդներով։ Ես շատ հստակ եմ, որ սա իմն է, սա իմ սիրած գործն է։ Ես ապրում եմ սրանով ու այդ քառակուսիներից այն կողմ ինձ մոտ ուրիշ տարբերակ չկա։ Գորը դա գիտի և դա շատ լավ ձևով է ընդունում։ Ես սիրում եմ լսել խորհուրդներ, ընդունում եմ նրանք, որոնք ինձ հարկավոր են, և թողնում եմ մի կողմ նրանք, որոնք որ զգում եմ ինձ համար չեն։ Նրանք անդրադարձել էին նաև այն թեմային, թե արդյոք չունեն մտավախություն, որ հասարակությունը նրանց այլևս չի կարողանա ընդունել առանձին։ Մտավախություն չկա, եթե ամեն ինչ էլ ճիշտ մատուցես, կընդունվի, կսիրվի։ Երբեք չենք պլանավորում, որ միշտ պետք է միասին նկարահանվենք, որովհետև մարդու աչքը դրանից էլ է հոգնում, բայց կփորձենք մատուցել այն ձևով, որ նայվի և ընդունվի, ընդգծել էր Զույգը։ Ինչպես հայտնի է, յուրաքանչյուր արտիստի հաջողության գրավականներից մեկն էլ երկրպագուհիներ ունենալն է, ու շատ հաճախ նրանք բավականին կտրուկ են արձագանքում արտիստի անձնական կյանքին։ Էլենը նշել էր, որ ամեն դեպքում ինքը սպառնալից կամ վիրավորական նամակներ չի ստացել Գորի երկրպագուհիների կողմից։ Քանի որ մեկ տարի նկարվում էինք միասին, մեզ շատ էին կապում իրար հետ, և հակառակը ստանում էի հաղորդագրություններ, որ ցանկանում էին ինչ-որ բան իմանալ մեր հարաբերությունների մասին, քանի որ երբ մենք նկարահանվում էինք, գաղտնի էինք պահում մեր անձնականը։ Հարցազրույցներից մեկում Էլենը խոսել էր նաև իրենց անակնկալ նշանադրության մասին։ Երբեք այդ թեմայով մենք չենք խոսել, դրա համար երբեք չեմ մտածել, չեմ ուզել իմանալ ու իրական զգացումներ էին։ Անկեղծ ասած, առաջին հերթին սառել էի։ Նախ ոնց որ դեժավյու լիներ, որովհետև ֆիլմի մեջ էլ էր եղել այդ պահը, բայց այս անգամ լրիվ ուրիշ էր։ Ես անկեղծ ուզվել եմ այն ժամանակ, երբ որ մենք բարձրացանք, ուղղաթիռով պտտվեցինք, այդ ժամանակ էի հասկանում, ինչ է կատարվում։ Ուզում էի մի բառ ասել, բայց չէր ստացվում ու մեջ սեի պահում։ Ուզում էի ասել, չեմ հավատում։ Նկարվելուց այնքան ստոպեր ենք ունենում, որ կոտրվում է ինչ-որ էմոցիա։ Իհարկե եղել են դրվագներ, հարսի շոր, որ մենք խաղացել ենք, բայց կարծում եմ, մենք կարողանում ենք տարբերել իրական կյանքը։ Իսկ ահա Զույգի երկրպագուները դեռ շարունակում են սպասել նրանց հարսանիքին, և Գորը իր վերջին հարցազրույցներից մեկի ընթացքում այդ թեմայի մասին խոսելիս նշել էր. Բոլորն են հարցնում, արդեն հոգնել եմ այդ հարցից, երբ ես ամուսնանում, երբ ես ամուսնանում։ Գորը նշել է, որ հարսանիքի ուշացումը պայմանավորված է հարազատների Հայաստանում գտնվելով։ Ժողովուրդ ջան, հարսանիք անպայման լինելու է, ընտանիքիս կեսը գտնվում է Հայաստանում, երբ որ հավաքվենք իրար գլուխ, Միացյալ Նահանգներում կլինի հարսանիքը, մի անհանգստացեք, բոլորի թրավիրում եմ, բաց դռների օրեմանելու, նշել էր նա։